Երևանի քաղաքապետարանն իգիտություն չի ընդունել ոչ Թալանին նախաձեռնության դեպի Բաղրամյան պողոտա երթի մասին իրազեկումը։ Ակտիվիստները սակայն ընդգծում են, այդ որոշումն իրենց համար ոչինչ չի նշանակում։ Երթը կկայանա, ուղղությունն էլ կորոշի ժողովուրդը, ուրբաթորը կայանալիք հանրահավաքի ժամանակ։ Նույնիսկ դուրս են գալու փողոց ու քաղաքացիական անհնազանդության բոլոր միջոցները, որոնք օրենքով արգելված չեն, օրենքով թույլատրել են քաղաքացիներին, կիրառելու ենք։ Ինչպես նախորդ դեպքերում, հա մենք քայլ առաջ երբեք չենք հրապարակել, կան քայլեր մեր կողմից մի քանի քայլ առաջ, բայց նաև կան իրավիճակներ, որոնք թելադրում է պահը, այսինքն եթե հավաքված քաղաքացիները պահանջում են մի բան, չես կարող դու անել այլ բան։ Ակտիվիստները պայքարի մարտավարությունը չեն հրապարակում, պատճառաբանելով, թե առաջիկա հանրահավաքին ընդառաջ իրենց նկատմամբ արդեն իսկ հետապնդումներ են սկսվել թե անհայտ անձանց և թե ոստիկանների կողմից։ Իրենք գալիս են հենց մտածված հարևանների տներ են մտնում ու որևէ այական բան չեն հարցնում, այսինքն ով ա, ինչով ա զբաղվում, ինչով չէ, իրենք համոզված են, դրանք գիտեն շատ լավ, բոլորից լավ, բայց այստեղ իրենց խնդիրը այն է, որ հարևանները գան ասեն, որ այ փողոցը եկել քեզնով հետաքրքրվում էին։ Իրենց պատկերացմամբ դա հոգեբանորեն երևի թե կճնշի մարդկանց։ Այս ոստիկանությունը քաղաքապետարան գրություն էր ուղարկել, որտեղ ես ու Մաքսիմը ոստիկանության կողմից ոչ վստահելի մարդ էինք ճանաչվել, գրության մեջ նշված էր, որ մենք բազմիցս հասարակական կարգ ենք խախտել, և վերջինը նշում էին սեպտեմբերի 1-ը, և քաղաքապետարանին հորդորում էին, որ մեր իրազեկումը սահմանափակեն։ Թեև կառավարությունը բնակչությանը հոսանքի թանկացումը փոխհատուցելու որոշում է կայացրել, ակտիվիստները վստահեցնում են, որ մարզերից շարունակում են ահազանգեր ստանալ հոսանքի դիմաց բարձրացված սակագնով վճարումներ կատարելու մասին։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունից սակայն հերքում են այս տեղեկությունը, ընդգծելով, որ օգոստոս ամսվա ցուցակներն առայժմ պատրաստ չեն։ Մենք հետաքրքրվեցինք, հասկացանք, որ Երևանում լինում է մինչև 10-15-ից ուշ չես կարող մուծել, մեխանիզմը Երևանում հստակ գործում է, բայց մարզերում լինում են այդ օրերի առաջ և հետ գցել, հա, այսպես ասած։ Մարզերի բնակիչների հոսանքը արդեն եկել է, հա, հաշիվները, և արդեն թանկացած տվյալներով։ Սերժ Սարգսյանի հայտարարությունը ի սկզբանե ապացուցվեց, որ օդում ասված խոսքեր էին, և այսպես ասեմ, իրենցից արժեք չեն ներկայացնում, ամբողջությամբ խաղ էր, և մեր հասարակությունը արդեն սկսել է դա հասկանալ։ Սեպտեմբերի 1-ից ակտիվ պայքարի վերադարձած ոչ Թալանին նախաձեռնությունը պատրաստ է համագործակցել քաղաքական ուժերի հետ, բայց պայմանով, որ քաղաքացիական շարժումը քաղաքականի չվերածվի։ Համագործակցություն եղել է ու չի բացառվում, այո, նաև հիմա, այսինքն այս երկրորդ փուլի ընթացքում, հա, համագործակցություն։ Ուրբաթորվա հանրահավաքից առաջ ոչ Թալանին նախաձեռնությունը նախատեսել է վաղը Երևանում իրազեկման մեծ ավտոերթ անցկացնել քաղաքացիական այլ նախաձեռնությունների հետ համատեղ։